Բարև ձեզ, սիրելի ժողովուրդ, շատ ուրախ եմ, որ առիթ ունենք իրար հետ մի քանի րոպեվա մեջ հաղորդակից լինելու այս գալիք նոր տարվա համար, 2021 թվի համար, և մի ցանկություն ունեմ արտահայտելու նախ առաջինը, կուզենամ, որ մեր ժողովուրդ ավելի այս 2021 թվականին լիներ ավելի աստվածապաշտ, և ես վստահ եմ, որ մենք ամեն մեկս ուզում ենք Աստծուն հաճելի լինենք, բայց այդ հաճելի լինելը լավ կներ, որ լիներ տարին ոչ թե կենդանապաշտության տարի, այլ լիներ աստվածապաշտության տարի։ Մենք երբեք քրիստոնեություն ընդունելուց հետո կենդանի չենք պաշտել, և մենք բոլորն ենք դրել մի կողմ և մաքրել, բայց արի ու տես դեռ կա։ Բայց իմ մաղթանքս երկրորդ ցանկությունս հետևյալն է լինելու իմ ժողովրդին, մի հատված պիտի կարդամ, մի համար, Եզրասի գրքից, Աստվածաշնչում գրված 6-րդ գլուխ 22 համարից։ Եվ 7 օր ուրախությամբ կատարեցին բաղարջակերած տոնը, որովհետև Տերը նրանց ուրախացրել էր, և Ասորեստանի թագավորի սիրտը դարձրել դեպի իրենց, նրանց ձեռքը Աստծո, Իսրայելի Աստծո տան գործերի մեջ ուժեղացնելու համար։ Ես մտածում եմ, որ թող իսկապես մեր աղոթքը պիտի լինի առաստված, որ այս տարի գալիք 2021 թվականը մեզ համար լինի ուրախության տարի, և թող մեր Տեր Աստվածը մեզ ուրախացնի, մեր նվերը դա կլինի իսկապես, որ մենք ունենանք այդ մեծ օրհնյալ նվերը, թող Աստված ուրախացնի մեր սրտերը, ու իսկապես բոլոր գործերի մեջ մենք հաջողություն գտնենք Աստծո կամքով։ Թող Աստված օրհնի ամեն մեկիդ, շնորհավոր 2021։